Ամանորինն տարած գրքին լորու մարսպետի ամենամյամրցանակա բաշխություններ։ Մարսպետարանի հարկի տակ համախմբվել էին 2011 թվականի լրագրողական լավագույն հրապարակումների մրցույթում տեղեր զբաղեցրած լրագրողները։ Մասնակիցների աշխատանքները գնահատող հանձնաժողովը ներկայացնում էին լորու մարսպետարանի լրատվության բաժինը, Հայաստանի ժուռնալիստների միության լորու մարզային բաժանմունքը, թիմ և գյուղվարչությունները։ 6 լրատվամիջոցներից մասնակցության հայտ էին ներկայացրել 7 լրագրողներ։ Լորու մարսպետը լրատվամիջոցների կատարած աշխատանքից գոհ էր։ Շատ են կարևորում լրատվամիջոցների դերը եւ այն ինֆորմացիան, որ փորձում ենք հասցնել մեր բնակչությանը, բնականաբար հասցնում ենք ձեր միջոցով։ Եվ ձեր աշխատանքի շնորհիվ է, որ մեր բնակչությունը մեր կատարած աշխատանքներից ինֆորմացիա տեղեկատվություն է ստանում, այդ թվում նաեւ համայնքներում կատարված յուրաքանչյուր աշխատանքի։ Եվ այսօր ձեր ռեպորտաժներին ես ինքս հարմար առիթ եմ գտնում, որ անպայման նայեմ, սկսած լուրերից, վերջացրած այն հաղորդաշարերից, որը պատրաստվում են ձեր միջոցներով։ Շնորհակալագրերն ու պարգևները գտան տերերին։ Մրցանակակիրների շարքում էր նաև Ֆորտունա լորու մարզային հեռուստաընկերությունը։ Այն արժանացավ շնորհակալագրի։ Դեպի 2011 թվականի լրագրողական լավագույն հրապարակումների մրցույթում մարզի տեղական ինքնակառավարման մարմինների գործունեության համակողմանի լուսաբանում անվանակարգում հաղթող ճանաչվեց Ֆորտունա հեռուստաընկերությամբ հեռարձակվող համայնքային անցուդարձ հաղորդաշարի հեղինակ Ստեփան Ավանի քաղաքապետարանի լրատվության և հասարակայնության հետ կապերի առաջատար մասնագետ Նազելի Ավաքյանը։ Այս մրցանակն ապացուցում է, որ Ստեփան Ավանի քաղաքապետարանն աշխատում է թափանցի և հասարակությանը հասանելի է այնտեղ կատարվող ցանկացած իրադարձություն։ Իհարկե այդ ամենը մեր գործընկերների շնորհիվ, ուզում եմ նշել Ստեփան Ավան AM կայքը, ուզում եմ նշել Լորու Մարզթերթը, Ռադիո Հայ Ստեփան Ավան ռադիոընկերությունը և իհարկե Ֆորտունա Լորու Մարզային հեռուստաընկերությունը։ Այս ամենը եկան, ամբողջացրեցին այսօրվա հաղթանակը և սա բոլորիս հաղթանակն է, ուզում եմ շնորհավորել և շնորհակալություն հայտնել իմ բոլոր գործընկերներին։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը վստահեցրեց, որ պետական մարմինների կողմից տրվող մրցանակը լրագրողի մոտ անազատության զգացողություն չպետք է առաջացնի։ Վերջինս կոչարեց օբյեկտիվ և անաչառ լուսաբանել ցանկացած գործունեություն։ Հերմինե Զարմանյան, Աննա Բեչենևսկայա, Վազգեն Մինասյան, Ֆորտունա Լորու Մարզային հեռուստաընկերություն, Լուրեր։